Բողոքի միանգամայն խաղաղ ցույցը Բուլղարիայի մայրաքաղաք Սոֆիայում վերաճել է անկարգությունների եւ ընդհարումների իրավապահների հետ։ Զանգվածների դժգոհության պատճառը 2026-ի բյուջեի նախագիծն է, որը ցուցարարների համոզմամբ դժվար սոցիալական պայմաններ է ստեղծում ժողովրդի համար։ Մարդիկ պահանջում են վերանայել բյուջեի համամասնությունները, հրաժարվել կենսաթոշակային վճարները եւ ավանդների հարկը 2%-ով բարձրացնելու գաղափարից։ Նրանք շրջապատել են կառավարության խորհրդարանի մի քանի նախարարությունների շենքերը։ Ենթադրվում է, որ ընդհանուր հաշվով Սոֆիայի փողոցներում բողոքի ակցիաներին մասնակցում է մոտ 20,000 մարդ, հիմնականում երիտասարդներ։ Ցույցերի խաղաղ ընթացքը փոխվել է եւ իրավիճակը կտրուկ վատթարացել է այն բանից հետո, երբ հարյուրավոր դիմակավորված ջահելներ սկսել են տարբեր իրեր, նստարաններ եւ փողոցներում տեղադրված աղբամաններ այրել ու նետել կառավարական շենքի մուտքերը պաշտպանող ոստիկանների վրա։ Ի պատասխան դրան իրավապահները արցունքաբեր գազ են կիրառել։ Ուշագրավ է, որ կառավարությունը նոյեմբերի 28-ին հայտարարել է, թե հետ է կանչում 2026-ի բյուջեի նախագիծը, սակայն ցույցերը շարունակվեցին։ Բուլղարիայի ղեկավարներին նաև օտարերկրացի փորձագետներն են հորդորել չբարձրացնել հարկերը։ Գերբ անվամբ հայտնի իշխող կենտրոնաձիգ կուսակցության լիդեր Բոյկո Բորիսովը կառավարությանը կոչ է արել վերականգնել երկխոսությունը ժողովրդի եւ արհմիությունների հետ եւ համաձայնության հասնել պետական միջոցները տնօրինելու հարցում։ Բուլղարիան աստիճանաբար մոտենում է մի կարևոր հանգրվանի 2026-ին երկիրը միանալու է Եվրոյի գոտուն եւ հիմա ամբողջ ֆինանսատնտեսական համակարգը պետք է պատրաստվի դրան եւ չհաշվարկված վճիռները ել ավելի վնասակար կդառնան եվրոպական այդ ոչ ամենահարուստ երկրի համար։ Ահա ակտիվիստ Կոլյո Կարաստանովի կարծիքը։ Մենք բողոքում ենք բյուջեի այս նախագծի դեմ, որովհետև այն սպառնում է աշխատող բուլղարացիների մեծ մասին, միջին խավին։ Սա անընդունելի է։ Կառավարությունը շարունակում է ռեսուրսներ ուղղորդել իշխանության կառույցներին եւ ուռճացված վարչակազմին։ Պետք են խոր, համակարգային բարեփոխումներ։ Այս 500-600 հազար մարդիկ արդյունավետորեն ծառայում են երկրին եւ իշխող ուժի երաշխավորված ընտրողներն են։ Մեզ պետք են իմաստալից հեռահար բարեփոխումներ։ Ակտիվիստ Վեսիսլավա Տանչևա։ Բյուջեի նախագծի հեղինակները բացարձակ հաշվի չեն առել փոքր, միջին եւ միկրոբիզնեսներին կամ հասարակական կազմակերպություններին առնչվող հարցերը։ Նրանք ամեն ինչ մերժել են։ Դա է արել խորհրդարանում ներկայումս գերիշխող ուժը, նրանք ամեն ինչ նախապես էին վճռել։ Ըստ բյուջեի նախագծի, որը ամենայն հավանականությամբ կվերանայվի, պետական ծախսերի աճը կլինի ռեկորդային եւ կկազմի ՀՆԱ-ի գրեթե 46%-ը։ Այդ աճը պետք է ֆինանսավորվի բիզնեսի եւ աշխատողների վրա դրվող հարկերի բարձրացման եւ պետական պարտքի կտրուկ աճի միջոցով։ Բողոքի ակցիաներ են ոչ միայն մայրաքաղաք Սոֆիայում, այլև Բուլղարիայի մյուս քաղաքներում։